Երկրի թիվ մեկ թոքշովույի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ 2018 թվականին Նարինեն և Ռաֆայելը որոշեցին ստեղծել իրենց սեփական ապրուստի միջոցը և համացանցում գտնելով գրավատուն, որոշում կայացրեցին գրավ դնել Էջմիածին քաղաքում գտնվող Ռաֆայելի հայրական տունը։ Ճիշտաբարձր տոկոսով էր, բայց համաձայնվեցինք, որովհետև գիտեինք, որ վարկային կազմակերպություն պետք է դիմենք 3 ամիս հետո ու 100% վստահեինք, որ լինելու է այդ վարկը 10 տարով, ասենք ձեռնատու տարբերակ էր։ Մեկ ստորագրությամբ ադամյանները կորցրեցին իրենց կացարանը և 3 տարի շարունակ պայքարում են, որպեսզի բացահայտեն իրենց խոսքերով խարդախությամբ զբաղվող բանդայի գործունեությունը։ 2019 թվականի հուլիս ամսին անակնկալի եկանք, երբ որ ոստիկանները թակեցին մեր բնակարանի դուռը, որ տանտերը պահանջում է հեռանալ այս բնակարանից։ Նարինեն և Ռաֆայելը կխոսեն իրենց կարծիքով կատարված մի շարք հանցագործությունների մասին, իսկ այդ ամենին ի պատասխան, ինչ մեկնաբանություններ կտան գործին առնչվող բոլոր կողմերը, կիմանանք երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Կնքածս կնիքով, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչու են այս ընտանիքի անդամները պնդում, որ կատարվել է հանցագործություն և այդ ամենն իմանալով նրանք շարունակում էին դնել սեփական կնիքը ստորագրության տեսքով, փորձենք հասկանալ միասին Ռաֆայել Ադամյանին տաղավար հրավիրելով առաջինը։ Բարի երեկո Ռաֆայել, եկեք տեղափոխվենք 2018 թվական, երբ ամեն ինչ սկսվել է, ինչից հետո, ինչի համար էր ձեզ պետք գումար, ինչ առիթով էիք փորձում գտնել այն։ Ուրեմն ավտովթարներ ունեցա և առողջական խնդիրներ, աշկերս պետք վիրահատվեր շատ անապաղ։ Ուրեմն ես դիմեցի տարբեր բանկերին, հարցերս կարգավորեցի, հետո որ տեսա չեմ կարողանում տակից դուրս գալ, որոշեցի մեկտեղ բնակարանս դնեմ գրավ, վարկավորում անեմ, ասենք, ինչ-որ մի 10-15 տարով։ Բնակարան, որը դուք ժառանգություն էիք ստացել։ Հայրիկիցս։ Հայրիկից, այո։ Դիմեցի բանկ, ինձ ասեցին, որ դեռ նոր է նվիրատվություն արվել ձեր անունով, հիմա չենք կարող, ասենք, ձեզ դուք գումար տրամադրել, 3 ամիս հետո կարանք գործարք կատարենք։ Դե ես էլ, որ այդ պարտքերը, ասենք, շատ էր նեղում էին, համացանցով գրեցի տանգրավով գումար։ Որքան գումար էիք այդ ժամանակ պարտք կարող։ $14,000 ամերիկյան դոլարով ինձ գումար էր անհրաժեշտ։ Գրեցինք տանգրավով գումար համացանցով, պատասխանեց Միքայելյան Գայանեն, ասեց, որ գրավատուն չի, այլ անհատ անձենք, տրամադրում ենք տոկոսով գումար։ Ով էր Միքայելյան Գայանեն։ Միքայելյան Գայանեն։ Ով էր նա։ Միջնորդը, ով որ պետք է գտնի գումար։ Դե ես պատմեցի եղելությունը, որ ինձ պետք է ընդամենը 3 ամսով խնդրում եմ, ասենք, տրամադրեք այդ գումարը, ես իմ խնդիրները լուծեմ, 3 ամիս հետո ձեր գումարը ետ կվերադարձնեմ, ասեց, բա ոնց եք վերադարձնում, ասեցի, որ վարկավորում եմ անում, 10 տարով մեր բնակարանը դնում ենք բանկ, նույն այդ բնակարանը, ու իրանց խնդրեցի, որ 3 ամիս հետո, եթե ին վարկը հաստատվի, հո դուք խոչընդոտ չեք ստեղծի, ասենք, կգա տվյալ բնակարանը կալանքից անեք տակ բանկին, իրանքից պատասխանեցին, որ այո։ Դե ես էլ գնացինք փողոցում, հանդիպեցինք Կոմիտասում, այն Մերգելյան այգու մոտ էր, դե ոչ մի գրավատուն չկա, ոչ մի օֆիս չկա, ոչ մի բան, միջնորդներ Գայանեն, իրա քույրը, մեկ էլ տոկոսով փոխտվող այդ բանը, Սուսաննան Հովսեփյան։ Հանդիպեցինք փողոցում, պայմանավորվեցինք, որ ասենք այդ 14,000-ի 10%-ն միջնորդին պետք է գնա, այսինքն $1,400-ը պետք է տամ Գայանե Միքայելյանին։ Դե ասեցի, որ տենց լինի, ախր ինձ չի հերիքում, $1,400 ոնց որ կմնամ նորից պարտ, եթե դուք իսկ տրամադրեք 12,600-ը, բայց դե ասեցի, լավ, համաձայնվեցի, դե որտեվ անելանելի վիճակում էինք։ Համաձայնվեցի, գնացինք նոտարում, ստորագրեցինք այդ $14,000-ը նոտարի մոտ, իրանց նոտարի, իրանք շեշտում էին, որ պարտադիր պետք է իրանց ինչ-որ 3 հոգի նոտար ունեին, որ դրանցից մեկն ու մեկը պետք է լինեն, ասենք, մեր մոտ չէին գալիս, կամ ես կոմ ենք, ու իրանք խումբ էին։ Իսկ միջնորդի հետ պայմանագիր կնքեցիք $1,400-ը տալու։ Ոչ, դա արդեն ոնց որ իրանց, ասենք, գաղտնի ուղակի գումարը տվեցիք, 10%-ը ուղակի տվեցիք միջնորդին առանց գումարի։ Նոտարի մոտ հաշվեցին ամերիկյան դոլարով, ինձ տվեցին 14, ինչքան որ ես ուզել էի, բայց արդեն դուս գալուց դրան մոտ տվեցի 1400 գայանեին։ Իսկ որ դուք մտել եք նոտարական գրասենյակ, ինչ որ պատին գրված էր, որ Հայաստանի Հանրապետության Երևան քաղաքի ես ինչ նոտարական գրասենյակ։
Բանում է։ Սենյակ գրասենյակ որ մտել է, գրված է եղել նման բաներ։ Ինքը նոտարական գրասենյակ, ես շատ ուշադրություն չդարձրի ինչ է։ Դու առասարակ հասկացում ես որ նոտարական ծառայություն, չէ, կարծես այդ առումով որևէ խնդիր չի եղել, իրականում նոտարի հրապարակին էր մոտիկ։ Որտեղ առասարակ եթե մտնում ես նոտարական գրասենյակ, ապա այնտեղ գրված է Հայաստանի Հանրապետության Երևան քաղաքի այսինչ այսինչ նոտարական գրասենյակ։ Ինձ համար այդ ավելի շատ վստահության այդ հիմքն է կասկածելի, որ առաջացավ, տեսեք, մենք բոլորս այդ Վաշխառու ասվածը, չէ՞, դուք անընդհատ շեշտում եք տոկոսով փող տվող։ Հիմա տեսեք, մի կողմից դուք համացանցով գտել եք տոկոսով փող տվող այն դեպքում, երբ որ միջև այդ այցելել եք բանկեր վարկային կազմակերպություն, այսինքն հասկացել եք, որ օրինականը դա բանկերն է։ Այո։ Մյուս կողմից էլ դուք ասում եք, ասեցի, որ 3 ամսից կտակ հետ, ասեցին այո։ Ու այս դեպքում ոնց որ Վաշխառուի խոսքին այդ առումով հավատալը, նույնն է, ինչ որ չգիտեմ, ձեր գլուխը դնեք առյուծի բերանը ու հույս ունենաք, որ չի կծի։ Վստահություն առաջացրեցին։ Ինչի հիման վրա։ Վստահություն առաջացրեցին, որ ասեն 3 ամիս հետո խոչընդոտ չեք ստեղծի։ Հիմա իսկ պայմանագիրը, որ դուք նոտարի մոտ կնքել եք ձեր կնիքով, այն գումարի չափով էր, որքան որ ձեզ տրամադրվեց։ Ուրեմն 3 ամսով ես ուզեցի, պայմանագրի մեջ այդ տոկոսով փոխտվողն ասեց 3 ամիս էլ ես կավելացնեմ։ Այսինքն պայմանագիրը կնիքով կնքվեց 3 ամիս, բայց իրանք 3 ամսվա տոկոս էլ գումարեցին մեջը, որ մոտ 6 ամիսից տալիս են ժամանակ։ Այսինքն պայմանագրի մեջ գրվեց մոտ $16,500 գումար։ Մեր նկարահանող խումբը փորձել է գտնել բոլոր կողմերին, նախ եւ առաջ եկեք լսենք Տիկին Սուսաննային, ինչպես էր պատմությունը լսելի մեզ համար մյուս կողմից։ Ես ունեմ ընկերուհի, որը իմ մանկության ընկերուհին, որը Իսրայելում ապրում արդեն վաղուց 30 տարի է։ Իրանք ինձ թողեցին լիազորագիր, որ ես իրանց բնականը վաճառեմ ու հետո գումարը իրանք կգան կտանեն։ Սեպտեմբերի սկզբին իրանք այդ ժամանակ գային։ Ու նեց ստացվեց, որ գանեի այդ ժամանակ առ ժամանակ մենք տենց շփվում ենք։ Ինքը իմացավ, ասեցի, որ սենց-սենց զբաղված եմ, խառնեմ սենց-սենց գործերով, ասեց՝ «Վայ», ասեց, «Գումար ունես», ասցի, «Հա, բանկում է»։ Ասեց՝ «Սենց բանկ է, սենց բան են առաջարկե, բիզնես ծրագիր կա, ուզում ես մասնակցենք»։ Ասի, «Գնանք տեսնենք»։ Գնացել ենք իրանց տուն։ Իրանք ասեցին, որ մենք Վարսավիրանոց թե ինչ որ գեղեցկության սրահ պիտի բացենք ու ոնց որ 70%-ը գումարը իրանց, 30%-ը մեզ կտան։ Բայց ես իրանց ասեցի, ասի, գիտեք ինչ, այդ գումարը շատ կարճ ժամանակով պիտի լինի։ Մինչև ամենաուշը օգոստոսին ես գումարը պիտի վերցնեմ, որովհետև են մարդիկ գալու են տանեն, դա իմ գումարը չի։ Այո, այո, ասեցին, ու ինչի ցույց, ինչից մենք հանգիստ եղանք։ Ասեցի, բայց ինչի բանկ չեք դիմում։ Իրանք ցույց տվեցին, որ նվիրատվությունը նոր արը, իրա պապան Ռաֆայելի անունով տունը, որ նվիրատվություն էր արը, ասեցին, բանկը 3 ամիս հետո է նվիրատվությունից, հետո անմիջապես վարկ չի կարող տա, ու հետնել բնակարանն էին դնում, ու իրանք այդքան որ խոսում են, հենց այդ նույն բանն էլ քնչականում ասեցին, 16,000 իրանք հենց այդքան էլ ուզել էին, ու SMS-ն էլ Գայանեի մոտ կա, որ Գայանեի Թելյանայի մոտ, որ իրանք այդքան գումար են ուզում, գնացինք այդ պայմանագիրը կնքելու, տվեցինք իրենց, իրանք գնացին, բայց այդ ընթացքում, որ մենք ընդեղ ենք, ինքը որ անդադ Ռաֆայել ինչ որ մարդկանց հետ էր անդադ խոսում, ինչ որ չգիտեմ, ինչ որ բան դուր չեկավ, ու միջև արդեն 3-ը զանգեցինք իրանք, ասի, գիտեք, մենք փոշմանել ենք, մենք չենք ուզում գումարը մեզ հետ տվեք։ Ինչի հետ ուզեցինք, որովհետև մեզ թված, որ ինչ որ մի բան են չի, իրանք գումարը դրա համար չեն վերցնում, ինչի համար իրանք ասել էին։ Ռաֆայել ասեց, գումարը չկա։ Եղել է նման բան։ Ուրեմն այսպես ասեմ, ասենք եղել է խոսքի, ես իրանք ասել եմ, որ ասենք ունեցել եմ ավտովթար, ասենք կան առաջ չէ, եկեք հասկանամ ամենավերջից։ Ձեզ նույն օրը երեկոյան գումարը ձեզանից հետ են ուզել։ Այո։ Այո, ինձ զանգեցին, ասացին գումարը հետ բերեք, ասացի ես այդ գումարը վերցրել եմ նպատակով, արդեն ծառայելա իր նպատակին։ Էլ ես չեմ կարող այդ գումարը տալ, եկեք ոնց որ պայմանավորվել ենք, այնպես ես կանեմ։ Ամեն ամսվա այդ ինչ օր ես տալ եմ Սուսաննային նորից փողոցում տոկոսը տվել եմ։ Այդ 3 ամիս։ Նույն օրը ասացին հետ բերեք, այն 1400-ը բա ի՞նչ պետքա լիներ։ Դուք ասում եք $1,400 տվել եք։ Հա, արդեն տվել եմ իրանց, իրանք 12,600 էին ասում հետ բեր, երևի 1400-ն էլ երևի գանեն հետ կտար, չգիտեմ։ Եկեք մի բան արձանագրենք, որ շատ տարօրինակ է։ Երբ որ տոկոսով փող տվող է լինում, երբեք երեկոյան չի զանգում, ասում, նամանանդ երբ եթե այդ փողարությունը ապահոված է գրավով, էլի։ Այստեղ իրոք շատ խրտին հարցեր կա եւ կխնդրեմ մեզ ներկայացնեք իրականությունը, հա, որպեսզի մենք կարողանանք պատկերը լավ հասկանանք, որովհետեւ ձեր խոսելու միջև Սուսաննայի խոսելը տեղեկություններ տրամադրել մեր մոտ ուրիշ պատկեր էր, մենք մեզ թվում էր, թե սա կլասիկ Վաշխառության իրավիճակ է եւ սա ինչ որ միտեղ էլ խարդախություն էր իրանից ընդադրում, բայց իրավիճակը փոխվեց, երբ որ դուք ասացիք իրոք երեկոյան զանգել եւ գումարը հետ է պահանջել։
Հա, այդ ժամանակ ասենք, որ իրանք զանգեցին, բա ուզում ենք պայմանագիրը հեչ անենք, վախենում եմ, ես կոմ ենք, ոմ, Գայանեն ադե զանգում ես, որ Սուսանը վախեցած է, կարող խնդիրներ առաջանա, ասցի ոչ մի խնդիր չի առաջանա, ոնց պայմանավորվել ենք, նենց ես, արդեն այդ գումարը տարել եմ, իմ հարցերը կարգավորել եմ, էլի ես, Վերջացրել եմ մնացել դուք գիտեիք որ դա Սուսաննայի գումարը նույնիսկ չէ եւ Սուսաննան տնորինում է ընկերուհու կողմից տրամադրված գումարը Ինքը հետո ընթացքում որ բանը մի ամիս հետո տարա իրան տոկոսը տալու ինքը ինձ այդ ժամանակ ասաց որ այդ փողը ուրիշի փող է պետք է գոնե 6 ամիս հետո պարտադիր տեղը լինի Իսկ այդ խոսակցությունը օգոստոսին վերադարձնելու Ա Եղել է Ինքը ոչ թե օգոստոսին այլ եթե ապրիլից հաշվենք 6 ամիս հետո գալիս է Այսուհիս։ Սեպտեմբեր։ Հա, մինչև սեպտեմբեր ինքը սպասում է, պայմանագրի մեջ այդքան գումար է գրած։ Ռաֆայել ջան, երբ որ դուք տանում եք եւ գումարը տալիս եք, ըստ ձեզ տոկոսները, հա, այդ գումարի մտածել եք ինչ որ մի փաստաթուղթ, որտեղ որ տվյալ անձը կգրեր, որ ստացել է այդ գումարը ձեր կողմից։ Դա դա տվել եք զուտ բանակով պայմանավորվածին։ Ոչ, ասենք նման բան չեմ մտածել, որովհետեւ ասենք իրոք վստահել եմ, որտեղ գիտեի 3 ամիս հետո տալու եմ, իրանք էլ երեսից ասենք շփտում են, բան։ Այսինքն չեք մտածում, որ կարող էր եւ առարկեր, որ դուք իրեն գումարը։ Հա, չեմ մտածել երբեք նման բանի մասին էլի, որտեղ գիտեի ժամանակավոր բնույթ է կրում, հեսա մնաց երևի 2 ամիս, հեսա վարկավորումը կլինի, կբրցնենք կետա, մենք մեր գործերով, իրանք իրանք գործերով, ես չգիտեի, որ կարող է Գայանեի մտքին կա ասենք ամեն ձևի տանը հասնելը։ Իսկ այդ SMS-ի պատմությունը, որի մասին ակնարկած։ Իսկ այդ SMS-ի պատմությունը, այո, ես եմ գրել իրանց, ասենք որ գոնե կամ 16 կամ եթե չէ գոնե 14, կա այդպես SMS էլի, որ գոնե 14000 լինի, էլի կհերիք էլի։ Ուրեմն այդ ժամանակ արդեն որ 3 ամիսը լրացա, բանկից զանգեցին, որ մեր վարկը հաստատվել է, արդեն կարող եք այդ գումարը դուք վերցնել, տնորինը վերադարձնեք, էլի։ Դե մեկ Սուսաննային ոչ մի տիպի չենք կարողանում զանգահարել, որտեվ համար չի տալիս միջնորդը, ոչ մի տիպի, ասենք, տվյալ չի տալիս։ Զանգարեցին Գայանեին, մեզ պատասխանեց, որ երկրում չի։ Կներեք, իսկ դուք երբ որ հանդիպել եք Սուսաննայի հետ այս դեպքում, նրա հեռախոսը համարը հենց անձամբ իրենից չեք խնդրել, որովհետեւ ես հասկանում եմ, որ միասին գնացել եք նոտարական գրասենյակ։ Իրանից, իրանից ես խնդրեցի առաջին ամսվա տոկոսը տալուց, որպեսզի տրամադրի իր հեռախոսը համարը։ Բայց ընդհանրապես անցավ 10 րոպե, Գայանեն զանգահարեց, ասաց, որ չի կարող նման բան լինի։ Դու Սուսաննայի հետ ոչ մի կատուն եմ, երբ որ դուք նոտարական գրասենյակում հանդիպել եք, ընկել եք փոխառության եւ գրավի պայմանագիր, ճիշտ եմ հասկանում ձեր պատկանելի կանշարժ գույքի վերաբերյալ, այդ ժամանակ, երբ որ դուք միասին նոտարական գրասենյակում եք, չեք խնդրել Սուսաննային ձեր հեռախոս համարը տվեք, գրանցեմ իմ մոտ, որ հետագայում ձեր հետ մի անգամ սկապվեմ, որովհետեւ ես երևույթի հասկանում եմ, որ միջնորդի գործունեությունը, գործառույթը այս դեպքում ավարտվել է ձեր նոտարական գրասենյակ գնալուց հետո։ Իրանք ոչ մի տիպի այտենց չհամաձայն, միշտ էլ ես խնդրել եմ, բայց ասացին որ դիտա Գայանեն։ Ինչի համար չէին տալիս հեռախոս համարը այս դեպքում։ Չգիտեմ։ Ռաֆայելի հետ է եղել ամբողջ ընթացքում նաև Տիկինը, ում այս պահին ուզում եմ տաղավար հրավիրել։ Նարինե Ադամյանն է մեզ միանում։ Քիչ առաջ Նարինե, ձեր մամուսինը հիշատակեց այն մասին, որ վարկային կազմակերպությունից ինչի վրա դուք հույս էիք դրել այս գործարքից առաջ, 3 ամիս անցել էր եւ ձեզ այդ գումարը տրամադրում էին արդեն։ Ինչ շարունակություն ունեցավ։ Մեզ վարկով գումարը արդեն հաստատված էր եւ այդ ժամանակ մենք զանգեցինք Գայանեին, որտեւ ինքն էր միջնորդում, Սուսաննային գտնել չէինք կարող։ Գայանեն պատասխանեց, որ Սուսաննան Հայաստանում չէ։ Իսկ մինչև վարկը հաստատվել է Գայանեն անընդհատ ամուսնուս հետ լինելով հեռախոսազրույցների կապի մեջ տեղեկացել էր, որ վարկ է հաստատվել եւ մեզանից խնդրել էր վարկային կազմակերպության մասնագետի հեռախոսը համարը եւ վարկային մասնագետը մեզ զանգահարեց, կանչեց գրասի վարկա բանկ եւ մեզ ցուցում տվեց, կարելի է այսպես ասել, որ դուք պետք է շատ զգուշ լինեք իրենից, կասկածներ ունեմ, որ ինքը ձեզ շատ լուրջ վտանգ է սպառնալու եւ տանը եւ բարձր տոկոսների տակ հետո կհայտնվեք Գայանեից։ Որովհետեւ կոնկրետ վարկային մասնագետը խոսել էր այդ ժամանակ Գայանեի հետ։ Մի խոսքով անցավ ահագին ժամանակ, Սուսաննան չէր հայտնվում եւ բանկը այնպեսին էր, վարկը այնպես էր տրամադրել, որ եթե երկու շաբաթ չօգտվեինք այդ վարկից, չվերցնեինք, միասնական մաքուր չտայինք բանկին փաստաթղթերը, վարկը, այսպես ասած, չեղարկվում էր։ Եվ Գայանեն իմանալով այդ ընթացքում, այդ չեղարկման, այդ գործընթացի մասին, հայտնվում է անմիջապես հաջորդ օրը չեղարկվելուց եւ հեռախոսով սպառնալիքներ, որտեղից ուզում ես գնա այդ գումարը
ճարի բեր, ոնց ուզում եք փակեք այդ գումարը։ Մի խոսքով, անընդհատ գնում ենք բանկ, նորից ենք վարկավորում անում։ Եկեք նախ եւ առաջ այստեղ կանգ առնենք, որտեղ մենք պատմությունը բոլոր փուլերում փորձել ենք երկու կողմերից էլ լսել։ Տիկին Սուսաննան առաջին դրվագի երկու շաբաթ ուշանալու եւ վարկային կազմակերպության վերաբերյալ այսպես արձագանքեց։ Եկավ ամառ, եկավ այն ժամանակ, որ պիտի գնայի ես հանգստանալու։ Ռաֆայելին հետ հանդիպեցի, ասեցի, որ ես գնում եմ հանգստանալու։ Ինքը ասեց, բանկում խոսել եմ, ինձ գումարը տալիս են։ Ասի, լավ, շատ ուրախ եմ, ես կգամ։ Եկա, ճիշտ է, ասելի մի շաբաթից, բայց երկու շաբաթից եկա, բայց հենց ես եկա, հենց այդ նույն օրը։ Մենք գնացինք Էջմիածնիմ կազմակերպություն, դեղի այդ աշխատողը ասեց, որ ես պիտի գրեմ, որ ես պարտքու պահանջ ունեմ, մենք հաջորդող չենք անում, հաստորեն գումարը չստացած, ես պիտի գրեի, որ ես ստացած ցելեբ գումարը։ Մենք ուղղակի հարցրեցինք, ասացինք, բա դուք մեզ ինչ որ թուղթ մի բան կտաք, որ մենք հանգիստ լինենք, վերջի վերջո այդ մանավանդ դա իմ գումարը չի։ Ասաց ոչ, չենք կարող։ Թող լինի, ոչինչ, ես համաձայն եմ, ես կգամ ու ստորագրությունը կտամ։ Ռաֆայել ավելի շուտ զանգեց, ասաց, որ բանկը հրաժարվել է գումար տալ։ Հիմա հասկանում եմ, որ եթե ես ստորագրություն տայի, որ ես գումարը ստացել եմ, իրանք հանգիստ գումարը կստանան ու ինձ գումար չեն տա։ Նման բան չի եղել։ Սուսանայի հետ ընդհանրապես մենք կոնտակտի մեջ չենք մտել, բացարձակ։ Ու այդ շատ ներողություն, այդ անցումնային փուլը բա դուք ինչպես էիք պատկերացնում, պետք է միասնական տեղեկանք վերցնեք, ուրեմ ձեր բնականը պետք է նախորդ գրավից ազատ լիներ, դուք այդ փողը ունեիք, որ տայ։ Ներողություն եմ խնդրում, իրենք ասել էին, որ խոչընդոտ չենք հանդիսանալու, մենք ամեն ինչ կանենք, որ դուք քալանքը հանեք, ու գրություն տալ, որ դուք փողը տվել եք, որպիսի դուք գրավից ազատեի։ Չէ, բայց բանկը, վարկային կազմակերպությունը, որ ասում է հաջորդող գրավ չարեց, ստեղ պետք է սկսենք այդ հարցից։ Եթե համաձայնելա վարկ, դա ինձ թվում է հաջորդող գրավ տենց հասկացություն կա, որ մի գրավառուից անցնում է իրեն, ստեղ եթե ստեղ կարևոր է այդ հարցի պատասխանը, արդյոք վարկը հաստատվել էր։ Եթե վարկը հաստատվել էր, ես խնդիր չեմ տեսնում, որպեսի հաջորդող գրավով, որպեսի տիկինը այսպես չտուժեր, հաջորդող գրավով այդ գումարի իր մասը փոխանցվեր իրեն, ու մնա արդեն գրավի իրավունք ձեռբեր վարկային կազմակերպությունը։ Բայց պետք է գնահատի հենց վարկային կազմակերպությունը, եթե բանկ լինի, պարոն Ուրիջանյան, հաջորդող գրավի գնահատման ուրիշ չափանիշներ ունեն։ Վարկային կազմակերպությունները միշտ ձգտում են, որպեսզի առանց ռիսկի գործարքների գնան, որովհետև այնտեղ ուրիշ իրավիճակները, բանկում ավանդատունների, ավանդների ռիսկերի խնդիր կա։ Հետևաբար իմ կարծիքով հենց զուտ վարկային կազմակերպություն լինելու հանգամանքն է, որ բացառել են հաջորդող գրավի գործարքի կրկնումը։ Այդ դեպքում արդեն ես չգիտեմ, որքանով այդ վաշխառության հետ կապված հաստատվել կամ ոչ, ամեն դեպքում տեսանյութի ինֆորմացիան օբյեկտիվ է, եթե վերջինը Ստիկին Գայանն է, չէ՞, ունի գրավի իրավունք, նա բնականաբար միջև է հատուսանն, Սուսաննան կամ Գայանն, իդեպ ասեմ, ստեղ պարզ չի դեռ ով ա գումարը տվել, որովհետև պրակտիկայում ոչ մի տոկոսով փող տվող չի ընդունում, որ դա իր գումարն է, միշտ նշում են ուրիշին։ Դուք հղում արեցիք տեսանյութին, ընդհանրապես ասում եմ, որ դա Տիկին Սուսաննան էր։ Ի վերջո բանկը կամ վարկային կազմակերպությունը, ում մասին որ դուք խոսում եք, ձեզ մերժել է, ի՞նչ պատճառով։ Վարկային կազմակերպությունը մեզ ասեց, որ հաջորդող գրավով մենք գործ չենք անում։ Ահա։ Հաջորդող գրավ, ես իրանց ասեցի, ես գիտեի այդ մասին, ասեցի հնարավոր չի, ձեր մեջ դա փոխանակեք, ասեց ոչ, պետքա դու բնակարանը տասմեց մաքուր։ Դե ես կինն էլ համաձայնվել էր, Գայանն ինձ ասեց, դու վարկայինի տղայի համար աշխատողի ինձ իտուր, ես իր հետ ընլեմ կապի մեջ, որ մենք վստահ լինենք, որ իրոք վարկը հաստատվել է, որպեսզի Սուսաննան կալանքից վստահ հանի, դա բանկին գումարն ինքը վերցնի։ Այնինչ Տիկին Սուսաննան պնդում է, որ նա դա չէր անելու, որովհետև վստահ չէ, որ դուք վստահեցրել էին, որ այդպես է լինելու, Գայանեի հետ։ Դրա համար վերցրեցինք մենք այդ գումարը, չենք վերցնի։ Ու անցնում է մի քանի օր, Գայանն քանի որ պնդում էր, փակուղը առաջ էր կանգնեցրել, դեռ 3 ամսվա տոկոս էլ մենք ունեինք, մինչև սեպտեմբեր էր, ճիշտ է, այդպես էր նշվել, եւ տոկոսներն էլ մեջն էր, կորցնելու ոչինչ չուներ, միևնույն է, մենք ամեն ամիս տանում ենք իրան տոկոսները, վճարում էինք, ոչինչ չուներ կորցնելու։ Փակուղը առաջ կանգնացրեցին մեզ, որ անպայման ոնց ուզում ես գումարը ճարի, եթե չէ ուրեմն պետքա ես քեզ օգնեմ, արի ես քեզ օգնեմ, մի հատ էլ ուրիշ միջնորդ ճարեմ, բայց այս դեպքում այդ ուրիշ միջնորդին պետքա 1000 գումար, 1000 դոլար գումար վճարես, որ քեզ օգնի ուրիշ վարկավորում անենք, ես բարի եմ, ես ուզում եմ քեզ օգնած լինեմ անպայման,
փակուղու առաջ էինք մենք կանգնած այդ ժամանակ։ Ինչու նոր մարդկանց ներգրավում այս պատմության մեջ ավելի խճճեց պատմությունը, ովքեր էին նրանք եւ ինչ շահեր էին հետապնդում, դադարից հետո կպատմենք ձեզ։ Հեռու մի գնացեք։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Կնքածս կնիքով այսօր մեր տաղավարում Ռաֆայելն ու Նարինեն են, ովքեր սեփական ընտանիքի ֆինանսական վիճակը բարելավելու համար որոշակի քայլերի գնացին, բայց օգնելու փոխարեն նրանք իրենց վնասեցին միայն։ Ինչ է տեղի ունեցել, փորձում ենք հասկանալ այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Հիշեցնում եմ, դուք էլ հնարավորություն ունեք հայտնվելու այստեղ զանգահարելով խմբագրություն +37 40 60 33 17։ Եվ այսպես կանգ առանք այնտեղ, որ ձեզ առաջարկվեց նոր մարդ, նոր գործող հանգամանքներ, ով էր առաջարկը անողը եւ ինչ նոր միջնորդի մասին էր խոսքը։ Ուրեմն ինձ զանգահարեց Միքայելյան Գայանեն, որ ունեմ լավ տարբերակ կամ մի հատ մարդ, որը կարող է քեզ գումար տալ, որպեսզի Սուսաննայի գումարը վերադարձնես ու կարա տարիներով սպասի չի շտապում։ Փաստորեն միջնորդը նույնն էր։ Միջնորդը նույնն է։ Սուսաննայի փոխարեն մեկ այլ անձնավորություն է գտել։ Մեկ այլ միջնորդ, բայց դա նույնն է։ Ինձ ասենք ինքը ասեց, որ ուրիշ միջնորդի միջոցով կարողացել եմ մարդ գտնել, որ ինքը այդ գումարը տա, էլի պետքա 10%-ը 10 այդ միջնորդին։ Բայց ասենք մենք ոչ ուրիշ միջնորդ տեսանք, ոչ ճանաչեցինք, ոչ էլ են ճանաչել ենք, ի սկզբանե Գայանն էին, միջև մի էլ Գայանն է։ Ով էր մյուս կողմում։ Ուրեմն ինչ որ սփյուռքահայ Քևորք Քահվջյան, որը կարող էր տրամադրել ընդամենը $10,000 փող, որից $1,000-ը պետքա գնար միջնորդին։ Այսինքն էլի գնաց Գայանեին գնաց, որտեվ ուրիշ միջնորդ։ Իսկ ինքը պատրաստ էր առանց գրավ, առանց երաշխի, առանց ոչ բանի, թե էլի նույնպես նույն բանը Սուսաննայի անունից տեղափոխեցին իրանց անունին։ Նույն բանը տարբերությունը ինչպես էր Սուսաննայի եւ մենք տարբեր տեղերից, տարբեր բանկերից նորից վարկավորումներ արեցինք մամայի անունով, մյուսի անունով, բարեկամների անունով, որպեսզի կարողանանք այդ գումարը մնացած գումարը հայթայթեցնել Սուսաննայից ուշացնել։ Սուսաննայի գումարը որ դա ուրիշի գումարը արեինք։ Ու պարտքու պահանջից ավարտվեց։ Սուսաննայինը ավարտվեց եւ արդեն Քյորքի պայմանագիրը կնքվեց։ Նոր պարտքատերը քանի տոկոսով էր տալիս։ Ինքը տվեց 4%-ով։ 1% ավելի բարձրացրեց, 3%-ով էր նասը բարձրացրեցին 4%-ով։ Այդ նոր պայմանագիրը թույլ էր տալի ձեզ այնտեղից արդեն բանկային պայմանագիրը նոտարի իրանց նոտարներ կազմակերպեցին, էլի դասավորեցին։ Չէ, նոտարը ինչքան էլ իրանց նոտարներ թե չէ, ձեր պայմանագիրը որ նայեք, այնտեղ չի կարա գրված լինի տարին 40-ից քանի Նոտարի պայմանագրում միանշանակ տոկոսը քիչ է գրված։ Տոկոս ընդհանրապես գրված։ Ահա, ուրեմն իրենք հաշվել են տոկոսը, ավել գումար են գրել պարտավորության գումարը $12,400 շրջանառություն։ Գումարած նաև միջնորդի գումարը։ Ահա, միջնորդի գումարը։ Ներեցեք, ես այս ֆինանսական ամբողջ այս գծիկի մեջ մի հոգեբանական հարց եմ ուզում տամ։ Այն որ դուք որոշեցիք ձեր բոլոր պարտքերը հավաքեք, դարձնեք մեկ գծիկ։ Դուք չմտածեցիք, որ այդ ամսական այդ $400 տոկոսով դուք կարող եք քիչ-քիչ ձեր հիմնական պարտքը փակել, այլ ոչ թե տոկոսի հաշվին մեծացնել։ Ոգեբանական մի հատ 3 ամսովա դրա համար ասեք։ Միևնույնն է, դա շատ մեծ կորուստ է, դուք ձեր կորուստները հոգեբանորեն դուք չուզեցաք, մի հատ թղթի վրա գրեք, չեն կարող վճարել, որտեղ վիրահատության խնդիր կար այստեղ ամուսնուս աճի։ Իսկ ինչ պետք է անեն, որ թույլ չտային պարոն Նուրջանյան։ Կյանքի փորձը ցույց է տվել, որ եթե ես հիմա մեկին հենց այս պահին ունեմ պարտք, որ ինձ պետք է վերադարձնեն, եւ ամեն օր տարիներով ասում են այսօր վաղը, ես մտածելով գերադասում եմ, ավ աշխարհուների հետ բարեբախտաբար գործեք ունեցել, հավատացեք, որ իրենց թույլ չեն տալու տարիներով։ Ես կարծում եմ, որ այս դահլիճում մենք ունեցել ես դեպի
պայմանում գոնե մեկը գիտի, որ ես գործ ունեցել եմ, բայց այնու ամենայնիվ մարդ պետք է ռիսկերը գնահատի, եթե ես հաշվում եմ, տեսնում եմ, 1400 ընդեղ կործրեցի, ամիսը $420 ընդեղ եմ կործնում, այդ ես ինչ գումարներ ունեմ, որ այդպիսի կորուսներ Ես մի բան չեմ հասկանում, դուք տեղափոխվում եք Ռուսաստանի Դաշնություն։ Մինչև վիրահատությունից հետո։ Ապրիլին եմ արել վիրահատությունը գումարը։ Ինչու էիք գնացել Ռուսաստանի Դաշնություն։ Որ տեսանք խճճվում ենք, չենք կարողանում ոչ մի կեր, ոչ մի բան անել, արդեն գայանը այդ հաջորդական այդ գրավից, որ գցեց Գեորգի անունով պետքա լիներ, հասկանալով այդ ամենը, որ խճճվում ենք տարբեր տեղերից նորից էլի վարկեր ենք վերցրել, ավելի լավ է գնանք նորմալ աշխատանք ունենանք, զանգեցինք ծանոթներ ունենք Մոսկվայում, արագ ես էլ մատնահար դարեմ, այնտեղ նորմալ էր աշխատավարձը։ Փորձեցինք այնտեղ ինչ-որ բան գտնել, բայց քանի որ այդ ժամանակահատվածը գայանեն գիտեր, որ մենք 2-3 օր հետո մեկնելու ենք, անպայման այդ սեղմ ժամկետներում այնպես արեց, որ ամուսնուցս լիազորագիր վերցնի, իրա մայրիկի անունով։ Ուկեն գանեն էր տեղյակ, Գևորգը տեղյակ էր… Գևորգը ոչ մի բանից էլ տեղյակ չի եղել, ընդհանրապես չենք ճանաչել Գևորգին։ Չենք էլ իմանում։ Մի հարց տամ, հա, ես, երբ որ դուք գործ եք բռնել կոպիտ ասած միջնորդի հետ, հա, միջնորդի իր աշխատանքները ընդհանրապես կատարում է, երբ որ կնքվում է ինչ-որ պայմանագիր, այն էլ նոտարական կարգով։ Դուք այդ ընթացքում ինչ-որ տվյալ ոլորտում համապատասխան մասնագետի հետ խորտակցել եք այդ հարցերով, այսինքն ինչ որ իրավաբանի դիմել եք, ասել եք գնում եմ այսպիսի գործարքների, խնդրում եմ իմ ռիսկերը գնահատեք եւ ճիշտ խորտակեք, թե ինչպես, օրինակ այս դեպքում միշտ իր գործառույթը լրիվ ավարտել է ու դուք պետքա միանգամից գործը շարունակեք այն անձի հետ, ով որ ձեզ գումար ա տվել, ըստ ձեզ տոկոսով գումար ա տվել։ Եկեք լսենք պարոն Քեորքը ինչպես է պատմության մանրամասները նկարագրում, կարծում եմ ձեզ էլ է հետաքրքիր լսել հակառակ կողմից, մենք գտել ենք նրան եւս։ Գայան ինձ ասավ, որ գործարկը ասավ, մարդիկ ասավ, ուզում են ասավ Վարշավայում սպասել ասավ Ռուսաստանում, Էլոսի ապարատ առնեն, էպիլացիա ապարատ առնեն, չեմ գիտեմ, մանիկյուր, պեդիկյուր ապարատ առնեն, օրը ասավ 8000 ռուբլի բեկե փող աշխան ասավ Ռուսաստանում, մարդու գնին Ռաֆոյև, ոմը Ռաֆոյև նարինե։ Ուզա մեզիս ասավ, քեզիս ասավ 8000-ն ասավ ամեն օր ասավ 30% ասավ կե ռուբլի են, 8000 ռուբլի են կե պամբի դան, շաուրտ մի դան։ Բայման ասավ 20% կուն ասավ 10% տուն ասավ ինձ մի դաս։ Սի որ իրենց բան ինչ էս, իրենց գարանտիանից մա փող մի դան 5 միլիոն ինար 80000 տրամ փողեր այդ ժամանակ։ Դուն ունին ասավ, դունը բեկե բան լասավ։ Քո անոն բեկե բիտի ոնց որ զալոգը լա դունին վրաս։ Եղվա ուսի, մենք ացինք իրեն մեր եր եղբայրը գերեն դավերնս տուն էին, դունը Ռաֆոյի անունով է ադամյան։ Եկան մենք ացինք նոտար, մենք այդ կնկա փողը դվինք, նոտարում ենք պայմանագիր կնկեցի, որ 6 ամսվա ընթացքում դուք եթե ինքոս պիտ վերադարձնեք։ Իրենց համաձայնվեին։ Վերջում մեկ ամիս անցավ, գայանսում ուր եմ շահուրտս, գցում եմ Viber, WhatsApp փագերեն չկան, 2 ամիս, 3 ամիս չեմ գիտե կան ամիս անցավ, վերջը օր մեկա գայան զանգեց Ռաֆոնը ասավ շուտ բանից գերե Երևան ասավ, բայց սա մենք հիմա նոր ասավ իրեն ասավ կապնվեցանք, ուզում եմ մեզ հետ հանդիպին, ասի լավ, ի զանգեց ասավ որ արի ասավ Մերգելյանի կաֆեն, ելանք ասին ես գայանը լիանան Ռաֆոնի վեր եկան, այդտեղ խոզացին բաներին, Ռաֆոյը ասավ որ Մերդունը ասավ պիտի վաճարենք ասավ $65000, մենք ասինք մեր փողը դվեք, ուզեք նա $165000 վաճարեք, մենք ծերդունի վրա ստավկա չենք տնում, անցա մեկ ամիս, 2 ամիս, 3 ամիս, 4 ամիս, ասս մարդկանց մեն բան չկա։ Այս ամենի չի լրիվ սուտա, միանշանակ սուտա, գայանեն և լիաննան մեր հետ կապի մեջ են եղել, ես սքրինշոտ արածել ունեմ էդ իրանք, իրանք ոնց էին մենք Մոսկվա եղած ժամանակ, մեսինջերով ոնց էին կապնվում մեր հետ, վարկեր էին առաջարկում, որ եկեք, որ նոր վարկավորումներ անենք, սենց չի լինի ու անընդհատ իրանք մեր պապայի մամայիս, կեսրարիս ու սկեսուրիս, կարելի ասել փաստի առաջփակուղ առաջ էին դրել, որ ձեր տղան ձեզ խափել է, գնացել է, որովհետև ձեր բացակայության ժամանակ ձեր մայրն է զբաղվել ու հայան լիազորագիր է իթողել մամային, որ ինքը կարողանար իմփոխարեն։ Ինձ համար մի բան անհասկանալի մնաց, տեսեք, որ անընդհատ դուք միջնորդի մասին եք խոսում, թե գանեն ում անունը անընդհատ շահարկում եք, ինչ է ասել հակառակ կողմին, դուք վստահ չեք կարող իմանալ, եւ պարոն Գեորգի ինֆորմացիան կարող է լինել ոչ թե սուտ ասում, այլ պարզապես ինքն էլ այդպես է տեղեկացել։ Բայց այստեղ Գեորգը շեշտում է $8000, դա ի՞նչ փող է մնացած որտեղից։ Տեսեք, անկախներից թե դուք ում ինչ գումար եք պարտ, ինձ մի բան անհասկանալի մնաց, թե ինչու դուք պետք է ձեր աշխատած գումարից տոկոս տաք Գեորգին,
20% նրան, 10% նման խոսակցություն առհասարակ չի եղել ընդհանրապես։ Մոսկվայում բիզնես դնելու մասին խոսքին է չեղել։ Ես սովորել եմ մատնահարդար այդ գումարն իրան։ Այս նման պայման չի եղել։ Որում երկու դեպքում էլ նույն բանի մասին է խոսքը գնում։ Էլի Վարսավիրանոցի բիզնեսի մասին է խոսքը գնում։ Չի եղել Վարսավիրանոցի բիզնես, ես սովորելու ընդամենը մատնահարդարի գումար այն անհրաժեշտ եղել, որ սովորեմ, աշխատանք ունենամ առանցին։ Դուք ասում եք հաշվար կարել եք, ինչքան պարտքով գումար եք վերցրել եւ ինչքան գումար եք դուք մարել։ Գիտեք։ Գիտենք, իհարկե գիտենք, ամեն ինչ հաստատերով գրել ենք ամեն ինչ։ 14000 դոլար վերցրեցինք 1400 տվինք միջնորդին, բայց վրան արդեն գումարած 16500 դոլար փոփագեցինք էլ։ Բայց մի հատ շատ ինձ շատ համար ինձ համար շատ կարևոր հարց։ Դուք վերջի վերջո երկրորդ գումարը վերցնում եք, որ այդ տուն ազատեք գրավից, որպեսզի կարողanak բանկով վերցնել հաջորդ գումարը, չէ՞։ Չէ, որ Սուսանայինը փակ։ Մի հատը փոխանցեցիք մյուսով դրա իմաստ այդ դեպքում ո՞ն է։ Էդպես պետք է ստացվեր, որովհետև խոչընդոտ էին հանդիպել ուրիշի գումարը, Սուսանան ասել ուրիշի գումարը, պիտի դրվի տեղը, ժամանակ չկա։ Հաղթաթուղթը եղել է ենթադրյալ Վաշխարուների ձեռքը։ Ստեղ գիտեք ինչն է խնդիրը, անձինք ուզում են պրծնել մասնավոր պարտատերերից ու գրավադրել բանկում ենթադրենք։ Այո, եթե ունենք այդպես է, հիմա երկրորդ Այսինքն նկատի ունեք թակարդը փոխելով մյուս թակարդն են ընկնում։ Այո, որովհետև եթե ունենային ավելորդ դրամական միջոց թեկուզ պարտքով կարող են թեկուզ դեպոզիտ վճարել, դադարեր գրավի իրավունքը գրավադրել։ Ստեղ եղել է ժամկետներ կարճ։ Նշեց 6 ամսով է պայմանագիրը, 6 ամսից հետո պարտատերը իրավունք ունեին արդեն առանց դատարան դիմելու, ինչը իդեպ հետո կատարվել է։ Բռնագանձում տարածել, գույքը օտարել, այսինքն սեղմել են այս մարդկան ժամկետներով, ասել են կամ հիմա գույքը օտարելու ենք, կամ էլ 1% թանկ տալիս ենք ուրիշին։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ մեր զրույցին մասնակից դարձնել պատմության մյուս կողմին, Քեորքն է եթերում կրկին, լսենք։ Վերջելա ես աջուրտ կացի, ուրեմն շապտի թիմերեմ, ուրբադոր աջուրտից կացեմ, որ ես դուն նգարահանեմ, որ մի տնեն աջուրտի դունը։ Ով գուզե տո առնեին պոստոնան, ես ուրիշ բան չունի մսելու։ Նույն օրը մեկը տեսա մեկը զանգեց ինձի Էշմիածինի դան համարով, իմ սոտկայս վրա։ Սկսավ գորալ, գնի երջեմ դեր, գամ մերներ, գամ գարձեմ, բեկի գինը լինեք, անոր գինը մի քիչ շատ աննորմալ, շատ դկետ, շատ անկրակետ աղջիկ եմ։ Դուն ինչ իրավունք ունես մերդուն մարդ ուղարկես նկարը, ես ասի, որ կացեքսի, դուքսի վարժվերեքսի միլիցիաջուն դուք, կացեք դուքսի միլիցիաջուն դիմեցեքսի, եթե էսի ան օրենք բան կանե, թող կա միլիցիաջունը իմ հետս բան թողնեն։ Անցա մեկ ժամ ռաֆոն զանգեց, ասավ Գևոր ջան, ասավ դուն ուսավ ուզող ասավ, ուրբադեր, երեք շաբթոր ասավ, երթում ենք նոտար ասավ, կուպող դսավ, դալիս դենք ասավ, դուն ասավ աֆորմի դեսան, ես սպասում եմ քեզիսի, երեք շաբթին անցավ, մյուս երեք շաբթին անցավ, մյուս երեք շաբթին, ոբշեմ, աջուրտը ինքը բանի մեջ է, ուժի մեջ է աջուրտը արդեն, աջուրտի մեկ օր առաջ ռաֆոն զանգեց ինձի, ասավ Գևոր ջան, դուն ուզող ասավ, արի նոտար ասավ, երթանք ասավ, փող դանք ասավ, որ դուն ասա բանան, անվանափողին, ասի նոտարի գարիք չկաս, դու կացեք աջուրտում ասի, փողը մուտեցեք ին փոսի, ինքը հաշվի համար գա աջուրտում, դու ասի արդեն առանց նոտարի բան գլա ինքը դունը, ավտոմատ ձևով իմ բանես գելը, արդեն դունը ծերն է, ես դունի հետ բան չունեմ, այդ օրը չկա, երկրորդ օրը չկա, երրորդ օրը չկա, չորրորդ օրը չկա, ռաֆոն արդեն աջուրտը վերջացել է, երեք օր վերջացել է, ես կասի դունը իմանոս անբանափողեցի, քանի որ դեսա ես մարտիկ արդեն ինձի թրել են ֆուտբոլի կնտակի դեղը եւ ինձի միշտ իրեն չակորձում են, չեն ուզում աս մարտիկ փողոդան Գայանեն փաստորեն Քեորքին տեղակ չի պայը, որ մենք իրան ուզում ենք գտնենք, անգամ Քեորքի տուն են գնացել, այնտեղ մի հատ աղջիկ ու մամա էին մնում, խնդրել ենք, մարտ ամիսներ դեռ Քեորքը ամիսներ է ներկայացնում, բայց դա այդպես չի, մարտ ամսից փետրվարի կեսից երբևէ խոսել եք Քեորքի հետ։ Իհարկե ինքը տեղյակ է եղել, որ տունը վաճառելու են, եթե չվաճառենք էլ անգամ մի տեղից ձեր գումարը կտան։ Իդեպ դա եւս մեզ համար տարակուսելի էր, որքան էիք պատրաստվում վաճառել, որքանով։ 40000 այդպես լիստում գցած է եղել 55-60-ի կարգի, որտեղ իսկապես նորմալ այնպիսի թաղամասում է տունը, որ բանկաճարան ինչ արժեքի են այդ տարածքում բնակարանը։ Ավելի հստակ, երբ որ մասնագիտական դիտում լիներ բնակարանին, ավելի հստակ ես կասեի, բայց այն գինը, որը որ դուք առաջարկել եք անշարժ գույքի վաճառքի կայքերում, այդ գինը ընդհանրապես շուկայական գնից բավականին բարձր է եղել, եւ ես նաեւ ցանոթացա, որ ձեզ նաեւ ժամանակ են տվել, հա, 2 ամիս մոտ, որ դուք վաճառեք բնակարանը, ճիշտ եմ հասկանում։ Եվ ինձ հետաքրքիր է, դուք տվյալ ժամանակահատվածում ոլորտի մասնագետների կամ ինչ-որ անշարժ գույքի գործակալություններ հետ համագործակցել եք, փորձել եք իրանցից հասնել դեր շուկայական շտաբ վաճառքի գինը,
Եվ այս դեպքում ինձ թվում է ձեր համար օկտավետ է շտաբ վաճառքով վաճառել գումարը 40000 դոլարով վաճառել։ Եվ ինչու այդ հայտարարությունը 40000 դոլարով չի տեղադրվել անշարժ գույքի կայքերում։ Քանի որ գովազդը տեղադրվում է այդ կայքերում եւ այդ կայքերի միջոցով են հաճախորդները, գնորդները, հա, պոտենցիալ գնորդները տեսնում։ Համացանցում տեղադրվել է 45000։ 45000-ով է արկու վաճառք համացանցը։ Մեր Facebook-յան կայքերում էլ է տեղադրվել։ Ո՞վ ասել, որ դա շտաբ վաճառքի դինն է, ինչ որ գործակալություն ասել է, որ դա շտաբ վաճառքի դինն է։ Լավ երևում էր ամեն։ Քանի որ դուք անելանելի վիճակում էիք գտնվում եւ պետք է հնարավորինս 45000, որ մինչեւ 38 գոնե 40 եղել են, որ համաձայնվել ենք նույնիսկ։ Ուրեմն այդ որ ինքն ասում է, այդ որ ինքն ասում է 3-7 օրը պետքա գար։ Ուրեմն ես զանգահարեցի Իրան, ասացի դե բնակարան վաճառելը հեշտ բան չի, այսօր մարդիկ եկել են հիպոթեկով, ուզում են հարց լուծեն, բնակարանն էլ քո մոտ կալանքի է, արի հետները գնա բանկ, տես ոնց է կազմակերպում այդ հարցը կարգավորեք։ Համար ընդհանրապես դուք փոխում եք հիմա թեման, իմ համար ընդհանրապես հետաքրքիր է, ինչի համար, երբ որ դուք ունեք 2 ամիս ժամանակ, ենթադրենք 1 ամիս լրացել էր, արդեն դուք պետք է անհանգստանայիք, որովհետև դուք պայմանագրով ամեն դեպքում ունեք պարտավորվածություններ, որ պետքա կատարեք այդ պարտավորությունները, չկատարելու դեպքում ձեր անշարժ գույքը կոպիտ ասած սեփականության իրավունք կազմի։ Ինձ ուրիշ բան է, միշտ զանգահարեցին, ասաց արդեն։ Մի բան եմ ես հարցնում, հա, ձեր պարտքը վերջնական Գեորգին որքան է կազմել? 12400 դոլար։ Եվ դրա համար կօգտվելու եք 40-ից 65000 արժեք։ Դուք լինի 30, լավ, ցենց եթե կոպիտ հաշվարկեք, կամ այդպես ասած, դուք լիկվիդացիոն արժեքով լինի 30։ Հիմա գույքի իրացմամբ այդ բնականի սեփականատերը ով է? Ինքը։ Տարբերությունը ձեզ վճարել է գույքը։ Չի վճարում, հենց հիմա ներկայացրած ամեն դատական փուլից հետո 5000 դոլար ավելացնում ա գնի։ Սկզբից 20000, 25000, այսքան բերեք տամ, բնակարանը ազատ է։ Չէ, իրացվել է Գեորգի անունով։ Տարբերակով ընդամենը 6 միլիոնով ավելացել։ Իսկ մենք գիտենք ինչ է լինելու աճուրդային տարբերակով, որքան է իջնելու գումարը եւ ինչու՞ չէ կարելի է կասկածել, որ վաճառվելու է հենց բանկերի մասին ծանուցումներ չի ստացել մեզ։ Ոչ մեկ տեղյակ չի պա, այ որ աճում է։ Ես մի բան եմ ուզում հասկանալ, երբ դուք հասկացաք, որ որոշակի մեխանիզմի զոհ եք դարձել եւ սկսեցիք փնտրել ձեր նման ուժած մարդկանց։ Ուրեմն երբ որ արդեն աճուրդից եկավ մեր տուն թուղթ, որ ձեր բնակարանը աճուրդում է, եթե մեկ ամսվա մեջ դուք ինքները չգնեք կամ չկարողանաք վաճառել պարտապանի գումարը տակ, մի ամիս հետո ավտոմատ ձևի տունը կանցնի պարտապանին։ Ես էլ դիմեցի կենտրոնական ոստիկանություն Երևան քաղաքի։ Հետաքննիչ եկա մեր տուն, բերես մի հատ թուղթ, ասեց աճուրդի հարցերը ես կարգավորել եմ, այս թուղթը ստորագրի, որ մինչև 19 թվի օգոստոս աճուրդ չի կայանալու, դու ինչքան կարա շուտ պարտքդ փակի, որովհետև ասենք պայմանագրից դուրս կայանենի վրա 400 դոլար փող էր հաշվում։ Ոստիկանն ի՞նչ գործ ունի այդ հարաբերությունների մեջ։ Չգիտենք, ինքը այնտեղ թուղթ էին գրել ոստիկանությունում, ինքը քննիչ էր, այնտեղ հետաքննիչի մյուս ընկերներ չեն հասկանում ինչ տեղի ունի։ Ոստիկանը ձեր ու ձեր բնականի ու աճուրդի կազմակերպման հետ ի՞նչ կապ ունի։ Որովհետև ես դիմել էի ոստիկանություն, որ գայանեն մեզ Քեորքի համար է տա, էլի, որտեղ մենք չենք կարում իրա վրա, որ մենք Քեորքի հետ կապ հաստատ ենք, դիմեցինք ոստիկանություն, որ կընտրում եմ գայանեի հետ բացատրական աշխատանքներ տարեք, թող ինքը որպես այս գործի մեջ չլինի, մեզ տրամադրի Քեորքի համար, մենք Քեորքի հետ մեր հարցերը կարգավորենք։ Իրականում կարողացան ընդհանուր հայտարարի գալ, թե ոչ, եւ ինչ պարզեցին, արդյոք եղել են նաեւ մարդիկ, ովքեր տուժել են նմանատիպ սխեմայի արդյունքում, մենք կլսենք դադարից հետո։ Կնքած կնիքով պատմությունը եւ դրա հետևանքներն այսօր մեր ուշադրության կենտրոնում են, մենք վերադառնում ենք կիսաբաց լուսամուտների տաղավար։ Եվ իհարկե հիշեցնում, որ դուք էլ հնարավորություն ունեք հայտնվելու այստեղ, զանգահարեք խմբագրություն, կապվեք մեզ հետ սոցիալական բոլոր ցանցերում։ Եվ այսպես միջև դադարը ձեզ հարց տվեցի, դուք կասկածել եք, որ դուք էլ սխեմայի զոհ եք դարձել։ Մեզ տրամադրեցիք մի հեռախոսահամար, մենք զրույց ենք ունեցել Ալիսա Նավասարզյանի հետ, ով դուք պնդում եք, որ եւս Գայանեից է դուժել։ Դուժել է Գայանեից։ Լսում ենք Ալիսային։ Ճանաչի ճանաչի միջոցով իմ ընկերուհու հարևանուհին էր ինքը։ Այդ ընկերուհիս, ասենք, շատ նորմալ աշխիք է։ Իմ ընկերուհին ես 100 տարի ճանաչում եմ, մտերիմ են։ Նո վստահեցի, եկավ, խնդրեց շատ։ Լացե, ծաղաչե, դոնարան։
Դայանեի մամանա, բա ինչ կներ են հիվանդանոցում ավիրահատությանը, ինձ գումար է պետք։ Ես ասեցի, ես գումար չունեմ, ես ինքս առանց ամուսին երեխա եմ պահում։ Խնդրեմ, գումար չարեմ, ես մտածեցի, թե որտեղ ես գումար չարեմ, թե բա բանը Աշոտ Դամյան ոսկու խանութն էր, հիմա չունի երևի։ Այդ տղային խնդրեցի, գնացի բա Աշոտի ոսկի վերցրու, նորից ես դնեմ բանկ։ Փող վերցնեմ, ես մի ամսից երեխու վիրահատությունը պրսնի, չգիտեմ ամուսինս ինչ փետի գործ անում, ինչ անում, անտարից փետի իջացրի, փետը ծախենք, ու մի խոսքով համոզեց ես գումար վերցրեցի, ոսկին վերցրեցի, տվեց իրան, ինքը տարավ դրեց բանկ, ու գումար վերցրեցի, ու հետո այդ գումարը թե ինչ արեցին, ինչ արեցին, չգիտեմ, 12 թվին երևի 100,000 դրամ։ Հետո մի քանի օր անցավ, ես լսում եմ, որ դրանք լավ լավ ճոխ-ճոխ առևտուրներ են անում, զանգեցի, ասում եմ, մնարդ է իր փողն ուզում ա, տվեք, տանեմ, տամ։ Մի խոսքով, մինչև գալս, ես ուրիշից տոկոսով փող եմ վերցնում, վարկով փող եմ վերցնում, այդ տղայի փողն եմ տալի, ընկնում եմ պարքի տակ, այդտեղ մտա պարքի մեջ, որը որ կյանքում ես չեմ սիրում, իրանց պատճառով ես դիվիդիան մտել եմ պարքերի մեջ։ Մինչև հիմա չի մարել տիկինը պարտքերը։ Ես տեղյակ չեմ, իրեն համացանցով եմ գտել, քանի որ սենց կորցրել էինք բնակարանը, անճարությունից ելնելով, էլ լայֆեր, տեսանյութեր, չգիտեմ, ամեն ինչ փորձում էի անել, որ մենք մնայինք իմ երեխաները այդ բնակարանում։ Նաև սկեսուրս, ամեն դեպքում այդ երբ որ լայֆեր արեցի, այդ լայֆերի ընթացքում տիկին Ալիսան ինձ գտավ, երևի ինֆորմացված էր, ինչեր գրեց, ես տուժել եմ Գայանեից ու պատմեց իր պատմությունը, այդպես եմ ծանոթացել տիկին Ալիսայի հետ համացանցով։ Այդ վերացական կերպարի մասին, որի մասին մենք այդքան լսեցինք այսօր, մենք նրան էլ փորձել ենք լսել։ Այս պահին Գայանեն է մեր եթերում, Միքայելյան։ Բազմաթիվ առերեսումներ են եղել, նրանք ներկայացրել են, որ գումարը մենք իրենց տրամադրել ենք տոկոսով, բայց առերես նախաքնությունների ընթացքում նաև մենք ապացուցել ենք, որ տոկոսով գումար մենք չենք տրամադրել, դա նաև ապացուցել ենք փաստաթղթերով։ Ամբողջ նախաքննության ընթացքում քնչական մարմնում, թե Ռաֆայել Ադամյանը ներկայացրել է խեղաթյուրված նյութեր ըստ իրենց ներկայացված լեգենդ, թե իբր այդ գումարը եղել է բարձր տոկոսով, տոկոսով, սակայն նման բան չի եղել, մենք տոկոսով նրանց գումար երբեք չենք առաջարկել ու չենք տրամադրել։ Ու նախաքննության ընթացքում նաև ներկայացրել էին, որ իբր տոկոսներ են մեզ բերել տրամադրել, սակայն մենք ապացուցեցինք, որ հանդիպում եղել է, բայց եղել է ինչ նպատակով, և մենք իրենց տրամադրել ենք իրենց վկայականի պատճեն, իսկ առերես հարցաքննությունների ժամանակ արդեն ապացուցվում էր, որ մենք ճիշտ ենք խոսում, իսկ Ռաֆայել Ադամյանը ստում էր։ Ինչ գործողություն, որ մեր կողմից իրենց հետ եղելա միայն ըստ օրենքի տառի, մենք չէինք կարող օրենքի տառը չպահպանենք, որտեղ մենք ունեինք օրինական պայմանագիր, բայց նաև մենք փորձել ենք ամեն ձևով այս մարդկանց հետ գնալ մարդկային հարաբերությունների, եղել է առաջարկ, որ կարող եք ձեր բարեկամին օրինակի համար ասել են բերեք ձեր գույքի գրավով ձեր բարեկամը գնա վարկ ստանա, քանի որ արդեն մենք գիտեինք, որ իրենց վարկային պատմությունը վատ է։ Ինքը Գայանեն ճիշտ է ասում այս պահը, որ փորձում էր իբր մեզ օգնել, բայց իր պայմաններով։ Եկել էինք Մոսկվայից, ամուսինս վատառողջ, 3 անգամ նույնիսկ հիվանդանոցում ա պարկած եղել այդ ժամանակահատվածը, սրտաբանական ինստիտուտում նրա 2000 դոլար նորից էր միջնորդավճար ուզում, ինքը անընդհատ օգնելու այդ փորձը, անընդհատ գումար էր ուզում, իր օգնելը դա է։ Սոցիալական լինի բոլորի համար, նայեք, դուք տուժել եք, բայց դուք ուրճացնում եք ձեր տուժելու չափը, դուք տուժել եք վաշխառության ավել տոկոսների մասով, միանշանակ, բայց ինքնին մայր գումարի ու այդ թույլատրելի 2% մասով ես չեմ կարող ձեր տուժած համարել, հասկանում եք, ենթադրենք մասով, պարոն, դրանք ներառվում են վաշխառության տոկոսների մեջ, բայց այս դեպքում նայեք, դուք տեսնում եք, չէ, որ 6 ամսով է պայմանագիրը, ենթադրենք մայր գումար էր տվել թույլատրելի 2%, դուք միևնույն է 6 ամսում դա չեիք տալու, այսինքն երբ որ քաղաքացիները գնում են գործարքների, միանշանակ չի ստեղ միայն վաշխարոյի մեղքը, դուք պետք է ընդունեք, որ ես չգիտեմ, դա միամտություն է եղել, ճարահատված եք եղել, բայց ես չեմ կարող արդարացնել, որ դուք կարծում եք ամբողջությամբ ձեր տունը կորցրեցիք, հասկանում եք, ձեր մեղքի բաժինը բավականին մեծ է։ Մենք գիտակցում ենք, որ մենք մեղավոր ենք, այնպես չի, որ չենք գիտակցում, ու նույնիսկ մինչև հիմա էլ մենք պատրաստ ենք իր այդ թեկուզ, այդ փոքր կամ աննշան, չգիտեմ, իր այդ տոկոսներն է վերա։ Բայց ձեր պայմանը եղել է պատրաստ, պարոն Քեորքը, մենք հարցրել ենք ուղիղ
որպեսզի հասկանանք ինչպես է շարունակում պատմությունը։ Նա այսպես արձագանքեց. Հետաքննչական կացինք, առաջարկել են, որ դունը չեն կարա փողդանք, ամեն տարի իրեն $1000 դոլարով հոն ունենք, հոնը ծաղինք։ Ես չի համաձայն վեցա, ես ինչու՞ պետք է սպասեմ իրենց 13 տարի, որ բեք իրենց հոն ծաղին իմ փողոց տան։ Վերջ մեր դունը գերեն, որ իրենց միլիցիան, բայց իրենց միլիցիա չեն։ Հետո կացինք քննչական դվին։ Վերեմ, որ յանի, ես իրենց փողը ոչ թե դվերեմ բանով գործարկի, ամա ուրիշ նպատակներով դվերեմ։ Հիմա ազոր մեջ կրված է, որ մենք յանի բրոդզի, մենք բանդա ենք, մենք իշտամ գրուպա ենք, ես Գայանը, իշտամ Լիաննան, Սուսանը, որ մենք իրենց խապեր մապեր ենք։ Նոյեմբերի 23-ին նորեն զանգեցին ինձ, մեկ հատ woman Արշակ։ Հսա որ Գեորգ ջան ասա, մենք համացանք, որ կփողը տանք զավ դուն վերցնք։ Ես եթե որ ուզում եք սի, աջ չափ հայդարագությունին վերջ, սերդուան վրա փանջունի մսի։ Աջ ունիմ ստաֆաճուին փոս բերեք սի, դուք սերդուն դարեք սի, իմ դուն սա դիգա։ Ես գարա երթայ գազ ճուրը լույսը անջադե, ես ինձ ատե գարա հայդարագն։ Իմ կանոր իմ դուն սի, իմ սեպական ճունս է։ Ես որ իշմեզին կաղմաս որ թիմեցի, սին է որ կացե գազդես իմ դունս, ելեր կաղմասի բետի վրա ելեր կացեր փող կրերեմ, որ եղի քեղոր կաղմասի բետին կաշար դովա, որ կա մեզի դունի ցանե։ Իրենց ասում են ամենա զորավոր Հայաստանի մեզ մուտիլովչիկ մարտիկն են, սդախոս մարտիկ են իրենց։ Հիմա տոպեր են իրենց, հիմա իմ փողոս, իրենց դուն տովեկան, ես իրենց դունի վրա ստաֆկաչին։ Իմ փողոս, բայց իրեն բաներով, շահերով, ես իմ փողոս մենք ես իրենց դվերը մի միլիոն ինարու տասնազը 3 տարի առաջ դվերեմ։ Ոչ մեկ է շոր ինձ փողդա։ Լրիվ սուտա։ Ինչքան եք դուք բարդ ձեր կարծիքով։ 12000, քանի հարա։ Պայմանագրի գումարը պատրաստ ենք միջև հիմա տալու իրան, ինքը չի ուզում։ 25000։ Դուք ունեք այդ 12000 գումարը։ Այո, մենք հիմա էլ բարեկամներն էլ կտանք, օգնենք։ Բարեկամներն օգնում են, բնականանը կվաճառեմ կտան։ Ամեն ձևի պատրաստ ենք։ Իսկ պարոն Քեորքը ուզում է շահույթներով, ինչպես 25000-ը ուզում իմ։ 3 տարվա շահույթները։ Այստեղ ես իմ գործընկերների ուշադրությունն եմ հրավիրում են ու փորձում եմ հատուկ ընդգծել ու արձանագրել մի կարևոր փաստ։ Այս գործընթացում կա կամքի արատով կնքված գործարք։ Համենայն դեպս երկու տարբերակում էլ հայտարարեցին, որ ոչ թե փոխառություն են տվել, այլ ներդրում են կատարել։ Իսկ քաղաքացիական օրենսգիրքը փոխառությունն համարում է կնքած գումարը տրամադրելու պահից, այսինքն պարտքով գումար տրամադրելու պահից։ Ձեր տարբերակում երկու հանգամանք կա կասկածելի. տված գումարը փոխառություն է թե ոչ, երկրորդը արդյոք տվել են այնքան գումար, որքան իրականում ֆիքսված է պայմանագրով։ Ոչ, պայմանագրով։ Ոչ, եթե ոչ, ուրեմն պայմանագիրը պետք է կնքված ճանաչել այն գումարի չափով, որը իրականում դեսնում։ Խնդիր չկա, մենք էլի պատրաստ ենք իր գումարը այդքան տալու, բայց ինքը մեզանից ավելի է։ Բայց արգելներս դուք ապաղել եք, ուշացել եք, դուք չեք դիմել։ Մասնագիտ, չէ, դուք արդեն որերորդ տարին է պայքարում եք։ Երրորդ։ Մենք միշտ ենք պայքարում, գումարն է շատ ասում։ Ես հիմա ձեզ առաջարկն արվեց մեր կողմից, որը որ շատ վաղուց պետք է դատական գործընթաց սկսեիք այդ ուղղությամբ։ Սկսել են։ Զուգահեռ քրեականի։ Դե եթե քրեական գործ արուցես, եթե սկսել եք այս ուղղությամբ, ես ձեզ աջակցություն եմ արում։ 1000 քննի չա փոխվել, ախորը տենց էլ չի լինում։ Ընդդեղից ուղարկել են գործը Արաբկիր, Արաբկիրից ուղարկել են կենտրոն, կենտրոնի բաժնից նորից Արաբկիր։ 1000 տեղ փոխվեց, այդ կենտրոնական բաժնի քրեականները փոխվեց։ Ես ձեզ դա կարող եք դուք զուգահեռ քրեական գործով շահունակեիք ձեր պաշտպանությունը, բայց սա քաղաքացիական վարույթ է, որը պետք է շատ վաղուց սկսած։ Եվ բնականաբար այստեղ ընտանիքը հանրայնացնելով բոլորս ենք հասկանում, որ փորձում է գտնել ելքեր պատմության մեջ ընտանիք, որը բաղկացած է 6 անդամից, եւ պարզ է մի հանգամանք, եթե այսպես է շարունակվում, ապա նրանք կորցնելու են տունը եւ հայտնվելու են դրսում։ Ինչպիսին կլինի պատմության շարունակությունը, մենք հետևելու ենք եւ իհարկե ներկայացնելու ձեզ։ Իսկ եթե դուք էլ տուժել եք, գուցե այսօր մեր կողմից հիշատակված անձանց կողմից, ապա մեզ էլ տեղյակ պահեք այդ մասին։ Այսօր այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։